Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը նոյեմբերի 6-ին աշխատանքային այցերի ծրագրի շրջանակում ոստիկանության զորքերի 1032 զորամասում էր։ Ձեր այցեկաբակցությամբ զորամասը շարված է, գեներալ լեյտենանտ Երանոսյան։ Ողջույն ոստիկաններին։ Ողջույն, պարոն գեներալ լեյտենանտ։ Կարևորելով ոստիկանության զորքերի և մասնավորապես 1032 զորամասի զինծառայողների դերը հասարակական կարգի պահպանման և քաղաքացիների անվտանգության ապահովման գործում, Վլադիմիր Գասպարյանը նշեց. Եկել եմ շնորհակալություն հայտնելու ձեզ զորավարժանքներում ցուցաբերած ձեր հմտությունների համար։ Շնորհակալ ու երախտապարտ եմ ձեզանից յուրաքանչյուրից հետ ձեր ծառայության համար, որ մատուցում եք Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր կշփվենք, ոնց որ զինվորը զինվորի հետ, կնստենք ու կխոսենք, խոսենք մեր թերությունների ու առավելությունների մասին։ Մի բանում հաստատ համոզված եմ, որ այն ինչ մենք ուզում էինք անել, մենք արդեն դա արել ենք։ Այսօր մենք ունենք կուռ, ամուր զորքեր, և դա յուրաքանչյուրի տարած գործն է։ Շնորհակալ ու երախտապարտ եմ ձեզանից, պատիվ ունեմ ձեր հետ ծառայելու։ Պատվո պահակախմբի ելույթից հետո զինծառայողները ներկայացրին մարտարվեստի, սառը զենքին, հրազենին ու հատուկ միջոցներին տիրապետելու հնարքներ, որ յուրացրել են տևական պարապմունքների ընթացքում։ Վլադիմիր Գասպարյանը և նրան ուղեկցող բարձրաստիճան սպաները ծաղիկներ խոնարեցին ծառայողական պարտականությունները կատարելի զոհված ոստիկանների հուշակոթողին։ Ոստիկանության պետը ծանոթացավ 1032 զորամասի հիմնանորոգված շենքի պայմաններին, եղավ դասասենյակներում, աշխատասենյակներում, բուժկետում։ Այցն ավարտվեց զորամասի հիմնանորոգման առթիվ տրված զինվորական ճաշկերույթով։ Ծառայության մեջ աչքի ընկած մի խումբ զինծառայողներ ոստիկանության պետի հրամաններով արժանացան խրախուսանքների։ Շնորհավորելով նրանց, Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ նաև ոստիկանության ու ոստիկանության զորքերի պրոֆեսիոնալ աշխատանքով է իրականություն դարձել ապահով Հայաստան ունենալու Հանրապետության նախագահի կարգախոսը, և դա արդեն բոլորի կողմից ընդունված իրողություն է։ Օրերս հեղինակավոր միջազգային գելապ սոցիոլոգիական ծառայության հարցման արդյունքում Հայաստանն աշխարհում 9-րդ երկիրն է ճանաչվել հենց անվտանգության ու ապահովության ցուցանիշով։